Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն ընկերներ, հարազատներ։ Հայաստան Դաշինքը շարունակում է հանդիպումները մեր աջակիցների, համակիրների, քաղաքացիների հետ, ներկայացնելով մեր ծրագրերը և առաջկա անելիքները։ Սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը այսօր լավ վիճակում չէ։ Հայաստանը, Արցախը, հայ ժողովուրդը ապրում է իր պատմության ամենաճակատագրական և վճռորոշ պահերը։ Առաջկա խորհրդարանական ընտրությունները սովորական հերթական ընտրություններ չեն։ Դա ընտրություն է պետություն ունենալու և չունենալու մեջ։ Դա ընտրություն է քաոսի, անկայունության և արժանապատիվ խաղաղության, կայունության միջև։ Սա ընտրություն է Հայաստանի ապագայի և Հայաստան պետություն ունենալու միջև։ Հետևաբար մենք կոչ ենք անում մեր աջակիցներին, մեր ակտիվին, մեր թիմի անդամներին լինել վճռական, լինել հետևողական, մենք նահանջի հետքայլի տեղ չունենք։ Մենք գնում ենք հաղթանակի, գնում ենք ուժեղ Հայաստան միասին ստեղծելու։ Հունիսի 20-ին ընտրությունների օրը այս իշխանությունը ամեն ինչ անելու է, որպեսզի վերարտադրվի։ Մեր բոլորի գերագույն գլխավոր խնդիրն է այս իշխանության վերարտադրությունը կանխելու համար, որովհետև սա չարիքի կառավարություն է և հունիսի 20-ին մեր բոլորի միասնական ջանքերի շնորհիվ պետք է հեռացվի, երկիրը մտնի բնականոն զարգացման հուն և մենք միասին կերթենք ուժեղ և հզոր Հայաստան։ Սա այն դահլիճը չի, որտեղ պետք է բացատրել, թե ինչու մենք պետք է փոխենք այս իշխանությունը։ Այն փաստը, որ դուք այստեղ եք, նշանակում է, որ քաջ գիտակցում եք դրա անհրաժեշտությունը, բայց սա այն դահլիճն է, որտեղ մենք պետք է խոսենք, թե ինչպես պետք է փոխենք այս իշխանությունը։ Եվ դա անելու համար պետք է վճռականություն և, այսպես ասենք, խելքով աշխատանք, կազմակերպչական հմտությունների կիրառում։ Մեծ արգով պարոն նախագահ, մեր հանդիպումները տարբեր համայնքներում ազգաբնակության հետ, մեր շփումները որոշակի հարցեր են առաջ բերել և դրանցից երկուսը կուզեմ ուղղել ձեզ։ Վերջերս խոշորացված համայնքներից մեկում էի, Մեղրաձոր համայնքում, Հրազդանի շրջանից, և բնակիչներին հուզող խնդիրներից մեկը վերաբերում էր համայնքների խոշորացմանը։ Մարդիկ դժգոհում են որոշակի խնդիրներից, որոնք ի հայտ են եկել համայնքների խոշորացումից։ Դուք ինչպես եք նայում այս խնդրին և որոնք պետք է լինեն հետագա անելիքները։ Եվ ձեր թույլտվությամբ երկրորդ հարցը, իհարկե ես այդ հարցի պատասխանը լսել եմ, բայց շատ շատ է ցանկություն այլ մարդկանց մոտ իմանալու, ինչ է անելու Ռոբերտ Քոչայանը, առաջինը ինչ է անելու Ռոբերտ Քոչայանը իշխանության գալուց հետո, Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց հետո։ Շնորհակալություն։ Ընդհանրապես համայնքների խոշորացման հարցը սկսվել է քննարկվել դեռ իմ նախագահության ժամանակ, երբ խորացանք այդ հարցի մեջ, ես ուղղակի այն ժամանակ որոշեցի գործընթացը չշարունակել, որովհետև մի շարք հարցեր էր առաջանում, որոնց պատասխանները ուղղակի չկար։ Համենայնդեպս այն մոդելի մեջ, որը այն ժամանակ տրամադրել էին, որտեղ խոշորացումը, հատկապես երբ որ խոշորացման մասին խոսում էր մեծ գյուղերի մասին, ընդհանրապես հարց էր առաջանում, իսկ ինչի համար ենք անում, այդ գյուղը կայացած, մեծ գյուղ է, ոտին կաղնած, և ինչի պետք է փոխանակ
ընտրված գյուղապետ ունենա այս գյուղը, պաստորին ունենա նշանակովի, որը մեկ տեղից է նշանակված մի մարդ. Այս հարցի պատասխանները չկար. Որտեղ այն մոդելը, որը կիրառվում էր խոշորացման, ենթադրվում է, որ ավելի մեծ մուտքային մաս են ունենում բյուջե և կարող են ավելի մեծ ծրագրեր իրականացնել. Հիմա մեր մոտ ես լավ չեմ տիրապետում, թե ինչպես են արել, մասամբ արել են, մասամբ չեմ արել, չեն արել, մինտեղ դժգոհություն կա, մինտեղ ոնց որ տարբեր արձագանքներ կան։ Հիմա իմ կարծիքով պետք է ուղղակի լրջորեն վերանայել, թե ինչ է կատարվել, սենց գնահատել իրավիճակը, փորձել շտկել այն սխալները, որոնք այդ ընթացքում կիրառվել են, և հասկանալ, շարունակում ենք, թե կաղնում ենք։ Անկեղծ ասեմ, ես հակված չեմ շարունակել խոշորացման գործընթաց։ Որովհետև իմ կարծիքով դեռ պրոբլեմները ավելի շատ են, քան այդ պրոբլեմների լուծումները։ Մեկ-մեկ բարեփոխումները բերում են լրացիչ պրոբլեմները, այլ ոչ թե լուծում են այդ պրոբլեմները։ Հատկապես փոքր գյուղերի, սահմանամերձ գյուղերի հետ ոնց անել, ինչ անել, հետո դպրոցը ոնց պահել, բազմաթիվ հարցեր է առաջանում։ Ուրեմն սա առաջի հարցի վերաբերյալ, ուրեմն խորությամբ հասկանալ ինչ է կատարվում, և չեմ կասկածում, որ պետք է շտկումներ մտցնել այդ գործընթացի մեջ։ Չեմ բացառում ուղղակի կանգնեցնել և այսպես շարունակել մի քիչ այլ տարբերակով, ավելի ողջամիտ տարբերակով։ Եվ երկրորդ հարցը տեխնիկապես ձևավորել կառավարություն, արեստավար մարդկանցով, առաջին ինչ պետք է անենք, գիտեք, պետք է գնահատենք մեր կորուստների ընդհանրապես հասցված, տնտեսությանը հասցված վնասի չափ։ Այսօր այն վիճակում ենք, երբ ոչ մեկը չի հավատում վիճակագրությանը, հնարավոր չի հավատալ վիճակագրությանը մի երկրում, որտեղ առաջի դեմքը օրը մի քանի անգամ ստում է, և ստելուց հետո 5 րոպեից հետո բռնում է այդ ստի վրա, հետո ասում է, ով ես, և այդ ամենը փոխանցվում է ամբողջ համակարգի վրա։ Դու չես կարող վստահել որևէ պետական վիճակագրական տվյալների, եթե առաջի դեմքը այդպիսինն է։ Նաև դու տեսնում ես կառավարման մոդելը հրահանգներով, ասենց լաչառությամբ, մարդկանց ինչ-որ բաներ պարտադրելով, սա կառավարման ձև չի։ Դրա համար ճիշտ քայլեր ձեռնարկելու համար պետք է գնահատես վիճակը, այսպես ասենք դիագնոզը, ախտորոշես ինչ պրոբլեմներ ունես, և հետո շարժվես առաջ։ Առաջի հերթին դա անվտանգության հետ կապված հարցերն է լինելու, բայց միջև դա կառավարելության հարցն է։ Մեր մոտ շատ մեծ, շատ լուրջ կառավարման ճգնաժամ է, և կառավարելությունը դու միջև չվերակաղնես, դու ոչ մի հարց չես կարող լուծել։ Առաջի քայլը դա է լինելու, վերակաղնել կառավարելությունը, այս անգործիքը, որով դու պետք է խնդիրներ սկսես լուծել։ Եթե այդ գործիքը չունես, ինչ խնդիր, խոսալով ես սենց, լա-լա-լա-լա-լա, ղեկավարը գալու է, իր երկը ասելով է, բայց ամեն ինչ մնալով է նույն ձևով, ինչպես կա։ Ես մեկ հարց ունեմ, նախ ներկայանամ Անդրանիկ Գևորգյան, ու հարցս վերաբերվում է հետևյալին։ Մենք կանգնել ենք, մեր երկիրը կանգնել է դժվարին կապության առջև, հատկապես երկրի անվտանգության հետ կապված հարցերում։ Դուք տարբեր ելույթներում նշել եք, որ հնարավոր է բանակցությունների միջոցով ձեռք բերել Ադրբեջանի հետ բարենպաստ հաջողություններ մեր երկրի համար։ Արդյոք հնարավոր է Ադրբեջանի հետ բանակցությունների միջոցով այնպիսի պայմանագիր կամ հաշտության պայմանագիր կնքել, որը մեր երկրի համար բարենպաստ կլինի։ Գիտեք, այն ինչ կատարվեց նոյեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամսին, էապես փոխում է, թե մենք ինչ ենք հասկանում բարենպաստի տակ։ Դա համաձայնվեք, օրինակ, եթե խոսքը գնար, օրինակ, մեկ տարի առաջ մենք խոսայինք բանակցային գործընթացի մասին, բարենպաստը լրիվ այլ իմաստ կունենար։ Այսօր խոսքը գնում է փրկել այն, ինչ մնացել է։ Դրա համար բարենպաստը մենք բոլորս պետք է հասկանանք, որ շատ համեմատական, այսպես համեմատականի մեջ ենք մենք փորձում
գնահատել։ Այո, ես վստահ եմ, որ մենք ի վիճակի ենք այս պահի համար բարենպաստ լուծումներ գտնելու Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ։ Ես վստահ եմ, որ այս իշխանությունը դա չի կարող անի, որովհետև առաջինը իրենք են հասցրել այս վիճակին։ Շատ ավելի լավ վիճակից ձախողելով ամեն ինչ հասցրել են այս վիճակից։ Հիմա մենք ուզում ենք, որ այս մարդիկ, այս վատ ծանր վիճակում գտնվելով, այս հարցը բերեն ավելի լավ կարգավիճակի, ասեն, ուղղակի չի լինում այդպես կյանք, չի լինում։ Հետևաբար պետք է փորձենք ուղղակի հարցը հետ բերել ազգերի ինքնորոշման իրավունքի դաշտ, այսօր ըստ էության տարածքային ամբողջականության դաշտում է գտնվում հարցը, և դեմարկացիան, ինչի մասին այս վերջերս խոսում են, և այն ինչ կատարվում է մեր սահմաններում, պատճառներից մեկն էլ դա է, դեմարկացիայով ըստ էության ասելու են ճանաչում եք մեր տարածքային ամբողջականությունը, հետևաբար Ղարաբաղի հարցը դա ներքին հարց է Ադրբեջանի համար, չեմ էլ բացառում, որ այդ դեմարկացիայից հետո սենց գրեն Լաչինի ճանապարհի վրա պոստը դնեն, ասեն հիմա մենք ենք ստուգում, մենք ենք թույլ տալիս, ով պիտի մտնի, ով պիտի չպիտի մտնի, բոլոր հետևանքներով, եթե դու ճանաչում ես տարածքային ամբողջականությունը, մենք ճանաչում էինք բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը, ուղղակի մենք ասում էինք, որ Ղարաբաղը ձեր տարածքային ամբողջականության հետ կապ չունի, և Ղարաբաղը Սովետական Միությունից միության անջատվել է Ադրբեջանի հետ միասին նույն, այսպես ասենք, գործընթացների արդյունքում։ Ուրեմն խնդիրը ստեղ է, այո, համոզված են, որ հնարավոր է, դժվար է լինելու, ստեղ այնպիսի վիճակում ենք մենք հայտնվել, որ հեշտ լուծումներ չկա, բայց համոզումք ունեմ, որ ի վիճակի ենք բարենպաստ այն ինչ-որ բացատրեցի արդեն, այդ առումով բարենպաստ լուծումներ կարող ենք գտնել։ Բոլորս էլ շատ լավ գիտակցում ենք, որ առաջնային դա մեր անվտանգային խնդիրներն են, բայց ես ուզում եմ հարցը սողեմ ոչ թե անվտանգության, այլ մանկավարժության կրթության ոլորտին։ Չեք գտնում, որ այդ բաց թողումների արդյունքում է, որ մենք ունենք այսպիսի մարդիկ, որոնք հայրենիքը արդեն թողած, ավելի շատ գնում են չգիտեմ ինչի ճանապարհներով, սա առաջի հարցը, և եվրոպական որևէ երկրում չկա, որ մանկավարժի և նախարարի աշխատավարձը 25-ից 30 անգամի տարբերություն տա։ Դուք պարտեվավճարով եք հաշվել, թե առանց պարտեվավճարով։ Եվ երկրորդ հարցը, պարոն նախագահ, դուք ասեցիք, որ գյուղնախարարությունը պետք է անպայման վերականգնի, բոլորս համակարծիք ենք, բայց չեք գտնում, որ ԳԿՄՍ սուպեր նախարարությունը նույնպես պետք է բաժանվի, մշակույթը, սպորտը առանձին որպես միավոր հանդես գա։ Որ ուրիշ բան չի լինի, մենակ այդ ԳԿՄՍ-ը բան, ոնց որ հայհոյանք լինի, չէ՞։ Դե ես Լեովին համաձայն եմ, և մենք այսօր լրջագույն խնդիր ունենք կրթության ոլորտում, և կառավարման խնդիրը, և բովանդակային խնդիրը։ Կրթությունը ոչ միայն պետք է գիտելիքների ինչ-որ մի ծավալ տա երեխաններին, դպրոցական օրինակ կրթությունը կամ երիտասարդներին արդեն բուական կրթությունը, պետք է նաև քաղաքացի դաստիարակի։ Հիմա այդ երկու գործոնը միասին է, երեխան միայն ընտանիքում չի դաստիարակվում և սենց բակում, դաստիարակվում է նաև փողոցում։ Հիմա եթե մենք հետևողական փորձում ենք կրթությունից հանել ազգային կոմպոնենտը, սենց հայ լինելու հանգամանքը, ապա ստացվում է, որ մենք ուղղակի ինչ-որ գիտելիքների ծավալ ենք տալիս, բայց քաղաքացի չենք դաստիարակում։ Սա պրոբլեմներից մեկն է։ Այն ինչ արվեց կրթության այս մի քանի տարվա ընթացքում, հենց ոչ պակաս աղետ է ասեմ, հոգեբանական ավելի շատ լուրջ ներգործություններ մեր ազգային ինքնության զգացողության վրա։ Ես երբ նախագահ դարել ուսուցիչի աշխատավարձը, մի գուցե ինձ կհիշեցնեն, եթե ստեղ կան ուսուցիչներ, 10,000 դրամ էր միանգամից սարկրին 78 թե 80,000 դրամ, միանգամից, և հենց դա էր պատճառը, որ ուղղակի դու չես կարող
5000 դրամ աշխատավարձ տալ ուսուցիչին, դա 97-98 թիվն էր։ 98 թիվն էր, եթե չեմ սխալվում, եւ ակնկալել ինչ որ բան։ Պետությունը աշխատա ուրիշ ձև չի ունի գնահատելու։ Պետությունը պետության գնահատելու ձևը այս կամ այն մասնագիտությամբ դա այն աշխատավարձն է առաջի հերթին, որը տալիս է։ Այն արտոնություններն են, թոշակի հետ կապված, ստաժի եւ այլ եւ այլ, որը պետությունը տալիս է։ Օրինակ սովետական միության ժամանակ գիտությունը շատ հարգալից այսպես տեղ էր զբաղեցնում մեր կյանքում, բայց նաեւ գիտեք, շատ խիստ էր, դու չես կարող հիմիկվա նման գիտությունների թեկնածու դառնաս կամ դոկտոր դառնաս, բայց եթե դու գիտությունների թեկնածու էր, քեզ բնակարան էր հասնում, լրացուցիչ կաբինետ, ցենց 20 քառակուսի մետր եւ այլ եւ այլ, եւ պետությունը արտոնությունների, ցենց մտածված ինչ որ փաթեթով ուղղակի ասում էր, որ սա իմ համար կարեւոր է, ես նախապատվություն եմ տալիս այս կամ այն ճյուղերին, աշխատավարձ, արտոնություններ, թոշակ եւ այլ եւ այլ։ Այո, պետք է մենք ցույց տանք, եթե կրթությունը մեզ համար կարևոր է, ուրեմն ըստ արժանավույն պետք է այդ կրթությունը գնահատվի։ Հետո վերջը գիտեք, այդ կրթությունը մեզանից ոչ մեկը չի կարող շրջանցել, չես կարող ասել, ես կապ չունեմ։ Երեխա ունես, թոռ ունես, մեկը մտնելու այդ հաստատությունը եւ ուղղակի իր վրա անմիջապես ազդեցություն ունենալու կրթության մակարդակը։ Լրջագույն բարեփոխումներ այստեղ կարիք կա եւ անելու ենք, եւ ԿԳՄՍՍՍ պիտի վերանայի։ Օրինակ իմ համար ես շշմած էի, երբ մշակույթի նախարարությունը ուղղակի վերացրեցի, որ այս մարդկանց համար մշակույթը կարևոր չի, բացատրություն չունես, դե իմ ամուղամ լսեք, հիմա մուղամ լսեք, հիմա սրան են հասցրել։ Ես Բաբաջանյան Վանիկն եմ, պատմաբան։ Կուզեի մի շատ կարևոր հորդոր խնդրանք առաջարկ ձեզ փոխանցել, որպես ժամանակին եւ նաեւ հիմա ժողովրդագրական հարցերով զբաղվող պաշտոնյա Եվանց, խնդրեի, որ պաշտոնավարման հենց սկզբից բավականին լուրջ հիմքերի վրա դրվի եւ ձեր անձնական հոգացության ներքո գտնվեն ժողովրդագրական խնդիրները։ Այդ տեսակ հարցում ենք, ասում ենք, Ադրբեջանը ինչու սկսեց պատերազմը հատկապես 2020 թվականին։ Իթիվս ռազմական, ռազմադիվանագիտական, քաղաքական եւ այլ բաղադրիչների կարծում են, որ մեր թշնամիները մի շատ հետաքրքիր հաշվարկ էին արել, որ 2020 թվականին 18-ից 20 թվական երեխաները կոնտինգենտը այդպես էր ստացվել, ժամանակին մենք 2001-2002 թվականներին կհիշեք հայտնվել ենք ժողովրդագրական փոսում, մեր մոտ ծնվել էր 32,000 երեխա, հետո աստիճանաբար ավելացավ նաև ձեր պաշտոնավարման ընթացքում, շնորհիվ նաև ձեր կողմից ներդրված մի շարք ծրագրերի սոցիալական պաշտպանության ոլորտը, թվում եւ երեխայի ծննդյան միանվագ նպաստը, ձեր պաշտոնավարման վերջում սկզնավորվեց, հետո նաև հաստատվեց երեխայի ծննդօգնության հավաստագիրը 0-7 տարեկան երեխաների առողջության պահպանման ծրագիրը եւ այլն։ Իմ ասածը հիմնավորելու համար ոչ այնքան հաճելի վիճակագրություն, որը բնականաբար ձեզ ծանոթ է, 2020 թվականին ունեցել ենք 36448 ծնունդ եւ 35371 մահ։ Մենք գտնվում ենք ժողովրդագրական խորը ձմեռի մեջ եւ առաջիկայում ժողովրդագրական խնդիրները ել ավել են բարդանում։ Որպես քաղաքացի եւ մասնագետ իմ անձնական խնդրանքն է ձեզ, որ ունիսի 20-ի ընտրություններից հետո եւ ձեւավորվի կառավարություն ձեր գլխավորությամբ, սա վերցնեք ձեր անձնական եւ անմիջական հսկողության ներքո։ Նայեք, ժողովրդագրական հարց ինք առանձին հարց չի, այսպես քո ամբողջ գործնեությունը, կառավարության ամբողջ գործնեությունը պետք է բերի ժողովրդագրական բարելավումների, այդ ցուցանիշների։ Հայաստանը անկախություն ձեռք բերելուց հետո միայն 3 տարի է եղել, երբ մենք ունեցել ենք դրական միգրացիոն սալդո։ 3 տարի, այդ 3 տարիները եղել են իմ նախագահության վերջի տարիները։ Որեն պետք է փորձենք
ամեն ինչ անել, ես լրիվ ընդունում եմ ձեր ասածը, ուղղակի քո աշխատանքի արդյունքը դրանով պետք է արտահայտվի։ Եվ ծնելիությունը պետք է ավելանա, եւ երկիրը լքողների թիվը պետք է պակասի։ Այսպես կոչված KPI-ն ասում, sense control-ն է պակասած իր effectiveness-ը, լի քո եթե դա չի կատարվում, ուրեմն ինչ որ մի բան ծուռ է։ Եթե երկիրը շարունակում են լքել ավելի շատ մարդիկ, ու միգրացիոն ինչ որ բան միշտ լինում է բոլոր տեղերում, բայց եթե երկրից ավելի շատ գնում են, քան հետ են գալիս, եւ եթե երկրում կանայք եւ ընդհանրապես ընտանիքները չեն ուզում երեխա ունենալ, կան ուզում են շատ քիչ ունենալ, ուրեմն երկրում ինչ որ բան ճիշտ չի։ Եվ քո աշխատանքի արդյունքի առաջի գնահատականը դա պետք է լինի։ Եվ դեպ կա երկրորդ գնահատականը՝ միջին կյանքի տևողությունը։ Ինչքան ուզում ես խոսա, ինչքան ուզում ես երկեր երկի, եթե միջին կյանքի տևողությունը երկրում նվազում է, ուրեմն երկրում վիճակը լավ չի։ Սա ուղղակի աքսիոմատիկ հարցեր է, որովհետև լավ կյանքը, ճիշտ քաղաքականությունը արտահայտվում է այդ ցուցանիշների մեջ՝ կյանքի տևողություն, եւ այդ երկրում մարդիկ ուզում են մնալ ապրել, թե չեն ուզում մնալ ապրել։ Լրիվ ընդունում եմ եւ վստահ եղեք, որ սա իմ համար, այսպես իմ աշխատանքի արդյունքի առաջի սենց բանը պիտելն են այդ KPI-ի կոչված էլ ցուցանիշը։ Պարոն նախագահ, երկու հարց ունեմ։ Առաջի հարցը, բոլորն էլ խոսում են մեղրի միջանցքի մասին։ Ինչպես եք դուք պատկերացնում միջանցքի լուծումը ընդհանուր իր կոնտեքստի մեջ։ Երկրորդը, արդյոք չեք փոշմանել 98 թվականին, որ քաղաքական գնահատական չեք տվել նախորդ իշխանությունների։ Շնորհակալություն։ 98 թվից մինչև 21 թիվը ես հարցը ինձ հետապնդում է։ Ուր գնում եմ, ինչ հանդիպումներ ունենում եմ, սենց հետադարձ հայացքով գոնե նրա համար, որ ես հարցը էլ ինձ չտան, պետք է ինչ-որ մի բան անեմ։ Ինչ հիշաչար ժողովուրդ ենք, այն ամենայնը, հասկանում եք, բայց այն ժամանակ մոտեցումս հետևյալն էր, լրջագույն վիճակում էր երկիրը գտնվում, ուղղակի հիշեցնեմ, երկրի բյուջեն ընդամենը $300 միլիոն էր, ընդամենը $300 միլիոն, ուստիչի աշխատավարձը 5000 դրամ, թոշակը 2-3000 դրամ էր, 2500 դրամ էր, եթե չեմ սխալում, թոշակը, որը մի տարի, տարուկես չէին տալիս, նույն ուստիչի աշխատավարձ էլի չէին տալիս, 3-4 ամսվա, 5 ամսվա պարտքեր կար, հիմա այդ վիճակը սենց թող ես ասես գնաս, այդ նախկինների հետևից ընկնես, ինչ-որ սրան բռնես, ոնց որ քո ամբողջ էներգիա ծախսես սենց ինչ-որ մի բանի համար, որ վերջում 2-3 հոգի դատվեն, սա էր այն ժամանակ իմ մոտիվացիան, ասի սենց գիծը պիտի քաշենք, առաջ գնանք, ժողովրդի խնդիրները լուծենք, վերջես նախընտրական ամբողջ արշավի ժամանակ խոստացել էի և խոստանում էի, որ ձեր կյանքը պետք է բարելավեմ, չէի խոստանում, թե ինչ-որ մի 10-15 հոգու պիտի բանդ ուղարկեմ, այդպես որոշեցի, հիմա չգիտեմ, ճիշտ եմ արել, թե ճիշտ չեմ արել, չգիտեմ։ Բայց այս անգամ ուտեսիմ։ Չէ, հետո մենք չպետք է մոռանանք, օրինակ այն ժամանակ եղել է երկրում ներքաղաքական լարվածություն, եղել է դժգոհություն իշխանություններից, բայց այն ժամանակ մենք պատերազմ չենք պարտվել, մենք այսպիսի զոհեր կորուստ ունենալով, նաև այսպիսի զոհեր ունենալ, պետականության կորուստ եղալ, չի եղել այսպիսի բաներ այն ժամանակ, իսկապես դա ավելի շատ կլիներ սենց վենդետայի նման ինչ-որ մի դրսևորում, ինչ չէի ուզում անել, հետո անցյալը մի վտանգավոր մի բան ունի էլի, սենց կարող է գնաս ու մնաս ընդեղ, հետ էլ չկարողանաս հետ գալ, անընդհատ երբ որ հայացքը դեպի անցյալ է լինում, դու ապագան դժվար ես տեսնելու, իսկապես դժվար, այս խնդիրը կար, կառավարման տեսանկյունից ուղղակի պետք է սենց առաջ նայես, մի քանի տարել ավելի հեռու պետք է նայես, հետո ոտերի տակ նայելով միշտ մի բանով ես ընկնում, ես փոսս ընկնում, չգիտեմ ինչ ես անում, մի քիչ ավելի հեռու պետք է նայես,
բայց հետարքիր այդ հարցը ինձ իսկապես հետապնդում է 98 թվականից։ Առաջի հարցը Մեղրի Միջանցկի հարցներ, ընդհանրապես Միջանցկ բառը հիմա չպետք է օգտագործենք։ Ես եթե խոսքը գնում է բոլոր կոմունիկացիաների ազատ աշխատանքի, այո, բոլոր կոմունիկացիաները թող ազատ աշխատեն։ Ինչ է նշանակում Միջանցկ։ Այ Միջանցկ հարցը այս պահին քննարկելը որպես Միջանցկ մեզ համար ձեռնտու չի, հեչ ձեռնտու չի։ Երբ ասում են այս ակը բացվի, կսկսի ամեն ինչ աշխատել եւ այլ եւ այլ, այդպես չէ։ Որտեւ եթե իրենք եւ իրենք արդեն հայտարարել են, որ Թուրքիան երկաթուղի է կառուցելու Նախճեվանից Իգդիր, ընդամենը 82 թե 87 կիլոմետրանոց հատված է լինելու, հենց նա միացնում են այդ երկաթուղին, սենց սադարակի այդ կոտորը չեն բացելու։ Եվ նա աշխատելու է, նա դառնալու է Միջանցք, որը կապելու է Թուրքիան, Ադրբեջանի և Կենտրոնական Ասիայի երկրների հետ։ Այդպիսի Միջանցք է դառնալու, որը աշխարհակահաղական առումով չափազանց լուրջ հետևանքների է բերելու։ Դրա համար Միջանցքը այդ բանը օգտագործելը ինքը լրիվ ուրիշ իմաստ ունի, որը մեր ազգային շահերի հետ չի խոսում։ Եթե բացվեն ճանապարհները, այո, լավ է, թող բացվեն։ Եվ սխալ է դեմ լինել ճանապարհների բացմանը, բայց տվյալ դեպքում չափազանց մեծ սխալ կլինի քննարկել այդ Միջանցկի գաղափարը, որովհետև դա ուրիշի շահերի սպասարկելու քալեր են լինելու։ Մեծ արգոն նախագահ, ես ինքս պատիվ ունեմ, եղել եմ ձեր այդ այն սենյակում, երբ ՍՈ 25-ը Ստեփանակերտը ռմբակոծում էր։ Տեսել եմ ձեզ այդ ժամանակ, նորից ու նորից հիմա ողջունում եմ ձեզ, ուղղակի ինձ հարց համատաղոքում։ Այսօր ես որ նայում եմ Սյունիքին ու Վարդենիսին, ազնվությամբ պատասխան չեմ գտնում, երբ ենք հասել այսօրվան։ Ինչ եք մտածում, ո՞նց ենք անելու, որ այս տարածքները ապահովենք, մեր անվտանգությունը գոնե ապահովենք։ Շնորհակալություն։ Անվտանգության առաջի բաղադրիչը դա մարտունակ բանակն է, ուրիշ բաղադրիչ չկա։ Հիմա մեր մոտ անվտանգության կա նաև ծառայություն, ազգային անվտանգության, որը վերջերս ավելի շատ զբաղվում էր սենց ներքին քաղաքական հարցերով, իսկ վերջին մի 2-3 տարի ՀԴՄ կտրոններ ստուգելով սենց անվտանգության, բայց գիտեք հետարքիր է, որ պրոֆեսիոնալ մարդիկ այո կան համակարգում, որոնք ես վստահ եմ դժգոհ են այս ամեն ինչից, բայց ողնաշարը երկրի անվտանգության դա մարտունակ բանակն է։ Ուրեմն ձեր այդ նշված հարցերի լուծումը միակն է՝ շատ արագ վերակառնել մեր բանակի մարտունակությունը, ուղղակի ուրիշ լուծում չկա։ Կամ ես մեկ անգամ հայտարարել եմ, կամ ասեք, որ մենք դա ընդունակ չեք անել և դիմեք մեկ այլ երկրի, որ ստազնի ուղղակի երկրի անվտանգ պրոտեկտորատի բանը։ Բայց այդ դեպքում քեզ ընդհանրապես կոնկատման որևէ հարգալից վերաբերմունք ոչ մի երկիր ցույց չի տալու։ Բանակի, ուրեմն բանաձևը սա է, բանակի մարտունակության շատ արագ վերակառնում։ Մենք չենք տեսնում, որ այդ ուղղությամբ բավարար քայլեր է ձեռնարկվում։ Եվ չի երևում, որ այս օրվա պաշտպանության նախարարությունը այդ կազմով ուղղակի ընդունակ է որևէ բան անել այդ ուղղությամբ։ Այսօր ես ֆերմերների հետ հանդիպում եմ ունեցել, ուղղակի հիշել եմ այդ արտահայտությունը, երբ որ Պաշտոնյան շատ հանգիստ ասում է, որ բանակը հո ամայի տարածքներ պահելու համար չի, ժողովրդին պահելու համար է։ Որտեղ երբ որ ինձ ֆերմերը հարց տվեց, ինքը ֆերմերային տնտեսություն ունի և այդ ամայի տարածքները այդ տարածաշրջանում ապրող ժողովրդին կերակրող տարածքներ են։ Հիմա բարձրագույն կրթություն ունեցող Պաշտոնյային մենք միթե պետք է բացատրենք ինչ է նշանակում երկրի տարածքային ամբողջականությունը։
Համար եթե այդ աստիճանը ենք հասել դեբիլության զուտ պետականաշինության անկալման տեսանկյունից, այն կողմ չկա էլ, դրանից այն կողմ ես չգիտեմ էլ ինչ ասեմ։ Մեր ընտանիքում հայհոյանք ընդունված չէր, ոչ երես էր հայհոյում, ոչ ես ինձ ընդունված չէ։ Մեկ-մեկ ասում ես, ես լավ չէ էլի, որ մեր ընտանիքում սա ընդունված չէր, դե չէ կարելի էր ասես տորմոզները հանել 3, 4, 5 հարկանի, չգիտեմ 15 հարկանի մի հատ հայհոյանք բանանալ։ Զորով ես քեզ պահ։ Պարոն նախագահ, հարցս կայանում է հետևյալում, շատ քաղաքացիների հետ շփվելով, կա ասես մի հատ թեզ ձևավորված, որ չեմ մանում, սովետական միության ժամանակվա, այդ ինչ քարտ է սա, որ անձամբ չեմ էլ տեսել, որ ասես Հայաստանը մասնատելով գալիս է։ Հիմա սենց մի ասմա դա միջազգային պահանջ է, ինչքանով իրավական ուժ ունի սովետական միության ժամանակվա քարտեզը։ Միջազգային պահանջ չկա եւ աբսուրդ է ընդհանրապես։ Ինչ միջազգային պահանջի մասին է խոսքը։ Հատ ինչ է նշանակում սովետական նույնիսկ այդ քարտեզով այսօր իրեն գտնվում են մեր տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իսկ ընդհանրապես երկու երկրների միջև սահմանը միայն համարվում է ճանաչված այդ դեմարկացիայից հետո, որը չի կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ուրեմն այդ սահմանը կարող է շատ եւ շատ տեղերում ճշտման, այսպես կարիք ունենա, դա գործընթացը երկար է։ Մենք Վրաստանի հետ տարիներով այդ դեմարկացիայով զբաղվում էինք, բավական պրոբլեմային գործընթաց է, ամեն մի մետրի համար, ամեն մի ինչ որ մի կտոր հողի համար բանակցություններ են գնում, որովհետև եւ սովորաբար մի հատվածը սահմանի շատ արագ է դեմարկացիա ենթարկվում, բայց վիճելի ինչ-որ կտորներ են լինում, որի շուրջ բավական ասենց երկար բանակցություններ են վարում։ Այն վիճակը, որը մենք հայտնվել ենք այսօր, մեզ համար բարենպաստ չի նման դեմարկացիայի համար, որովհետև մեր վրա մենք թույլ ենք, թուլացած վիճակում ենք եւ մեր վրա ճնշում գործադրելու իրենք ունեն հնարավորություն։ Սա ոնց որ եթե մեկի հետ ինչ որ պարտքու պահանջի ինչ որ հարցերը լինում, մեկը լրիվ թուլացած վիճակում, մյուսը ասես բան վիճակում, երբեք արդար լուծում չի լինում, միշտ լուծումը լինում է ի վնաս թուլացած վիճակի մարդու, սա ուղղակի կյանքի օրենք է։ Դրա համար այս պայմաններում, այս փսի ճնշումների տակ գնալ նման կարգի կարևոր փաստաթղթերի ստորագրմանը, նույնիսկ եթե գործընթաց է սկսում, այդ գործընթացը չպետք է ավարտես այնքան ժամանակ, մինչև դու ոտի չկաղնես եւ լիարժեք բանակցող կողմ չհանդիսանաս։ Այսօր մենք լիարժեք բանակցող կողմ չենք, այսօր մենք մի կողմ ենք, որը ամբողջ հույսը դրել է Ռուսաստանի վրա, եւ ով ինչ խոսում է, ինչ միանգամից փաստացում են դեպի Ռուսաստան, չէ՞, փաստացում են դեպի Ռուսաստան։ Եվ սա էլ մի ուրիշ վտանգավոր բան ունի։ Հա, եթե հարց չի լուծվում, վերջի ինքնագիտակության մեջ գալիս է, ասում է, դե այդ ուրեմն Ռուսաստանը չի ուզում, էլ է սկսում է դավադրության ինչ-որ մի տեսություն աշխատել, բայց մեղքը քո մեջ է, պրոբլեմը դու ես։ Բայց ուրիշի գրպան գցելը, դա այս իշխանության վարպետությունն է, չէ՞, ամեն ինչի ուրիշի գրպան գցելը։ Պատերազմը պարտվեցին, նախկինների գրպանն են գցում, այն մյուսի գրպանը, հիմա ռուսի գրպանն են գցելու, սա է վիճակը։ Լուսինե Թադևոսյան, քաղաք Հրազդան, ձեր վերաբերմունքը Ստամբուլյան և Լանզարոտեի կործանիչ կոնվենցիաներին, ինչպես գիտեք, անցյալ տարի օգտվելով համավարակից, ազգային ժողովը վավերացրեց այդ կոնվենցիան։ Հիմա հերթը Ստամբուլյանինն է, ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունը 600 000 եվրո դրամաշնոր է ստացել և մինչև օգոստոսի 31-ը պետք է վավերացնի դա, գումարը ստացել է։ Ձեր վերաբերմունքն եմ ուզում իմանալ դրան և արդյոք իշխանություն գալուց հետո դուք հետ կկանչեք այդ կոնվենցիաները, քանի որ հենց մեր թշնամի պետություն Ադրբեջանը չի վավերացրել և չի էլ ստորագրել այդ կոնվենցիաները։ Մեր դաշնակից
Ռուսաստանը երբեք չի ընդունել այդ կոնվենցիաները եւ հենց ինքը Պուտինը ասել էր, քանի ես նախագահ եմ, իմ երկրում չի լինելու ռադիցիլ նոմեր 1 եւ ռադիցիլ նոմեր 2 հասկացողությունը, այսինքն ընտանիք մոդելը պահպանվելու է։ Շնորհակալ եմ։ Նայեք, աշխարհում կա մոտ 200 երկիր, հիմա չեմ հիշում թե քանի երկիր է ընդունել այդ կոնվենցիան։ Բազմաթիվ երկրներ ուղղակի չեն ընդունել այդ կոնվենցիան։ Սա այն դեպքը չէր, որ մեկը պարտադրեց, մեկը չգիտեմ ինչ արեց։ Սա ուղղակի այն դեպքն է, երբ մի խումբ մարդիկ շատ էին ուզում դուր գալ, ինչ որ մեկ այլ խումբ մարդկանց, որոնք Հայաստանից դուրս են, ну ես այդ վիճակին ասում եմ այդ մարդկանց մեր այս մարդկանց պուլտը ուրիշ տեղ է գտնվում, որտեղ ընդունում են որոշումներ, ստորագրում են փաստաթղթեր, միանում են կոնվենցիաների, որոնք մեր ազգային շահերի հետ, մեր ինքնության հետ որևէ առնչություն չունեն։ Այո, պետք է վերանայել։ 2018 թվականի արդի իշխանությունները որոշեցին ժամանակավորապես կենսաթոշակները, ումը միջև 25,000 էր, բարձրացնել այդ շեմին, եւ հետո հունվարի 1-ից պետք է կարգավորվեր ամբողջական գործընթացը։ Բայց ստացվել է այսպես, հաշմանդամություն ունեցող անձանց մոտ բազային թոշակները մի մասինը սկսվում է 16,000 դրամից, մյուս մասինը սկսվում է 25,000 դրամից, նույն խմբի անձանց մոտ բացառապես։ Խնդիրը սկսվել է նրանից, որ այն անձինք, ովքեր ունեն աշխատանքային ստաժներ, այս անձանց մոտ ամեն ինչ է մնացել է նույնը ու մինչ օրս, նույն հաշվարկված վիճակներում պահպանվում է, և մարդիկ, ասենք, հետաքրքրում է այն վիճակը, որ ձեր կառավարման գալուց հետո այս ամբողջական և միայն այս հարցերը չեն, ոլորտում էլի նմանատիպ բազմաթիվ խեղաթյուրումներ են եղել, նման հարցերը ի վերջո կկարգավորվեն, որում ասենք ես վստահ եմ մարդիկ ուզում են անձամբ ձեր շուրթերից դա լսեմ, պարոն նախագահ, և երկրորդը, բնակարանաշինության հետ, ոլորտի հետ կապված, երբ ձեզ ամսի 24-ի ձեր հանդիպման ժամանակ հարցեր էին տրվում, որտեղ դուք ասում էիք ձեզ առաջարկները ներկայացվեն, ասեմ, սոցիալական ծառայությունների աշխատողները հստակ մատնանշում են, որ ձեր պաշտոնավարումից հետո Հայաստանի Հանրապետությունում սոցիալական բնակարանների կառուցման աշխատանքներ, որպես այդպիսին չի եղել, ծարավաղբյուրի շինարական աշխատանքները եղել են մաչելի բնակարան երիտասարդ ընտանիքներին ծրագրային մոդելով, և եղել են սոցիալական բնակարաններ պետական ծառայողներին մոդելներ, բայց բնակիչների անապահով խավին, որտեղ մաչելի բնակարաններ, որ հասու լինի բոլոր մարդկանց, նմանը չկա։ Այնպիսի ծավալների շինարարություն էր գնում Հայաստանում, որ իսկապես մտածում ենք, որ պետք է նաև այդ սոցիալական շինարարությունը, բնակարանային շինարարությունը պետք է անենք, եւ անում ենք այն ժամանակ։ Ամբողջ կախվածը բյուջետային մուտքերից։ Մենք ամեն տարի սեպտեմբեր ամսին վերանայում ենք բյուջեն, ավելացնում ենք եւ եկամուտային մասը բյուջեին եւ ծախսային մաս։ Երբ երկրի տնտեսությունը երկնի շաչ է ապրում, դու միշտ գումար ես ունենում նաեւ նման հարցերը լուծելու համար։ Հիմա ես գիտեմ, որ վերջերս ուղղակի ուշադրություն չկար, ծրագիրը եկամուտահարկը, երբ որ սենց իպոթեկայի բանով որ գնում էր, ինձ թվում է հետարքիր գաղափար էր, հատկապես այն ժամանակ, երբ շինարարությունը գրեթե կաղնած էր և դա խթանեց շինարարությունը։ Հիմա ես հակված եմ, այո, մենք ունենք սոցիալական առումով անապով այնպիսի խավ, որը երբեք ի վիճակի չի լինելու բարելավել իր բնակարանային վիճակը, երբեք ի վիճակի չի լինելու, որեմ կամ պետք է խաչ քաշենք, ասենք մենք այդպիսի մարդիկ չունենք, իսկ եթե այդպիսի մարդիկ ունենք, հատկապես հիմա աղքատությունը էապես աճել է, այն ժամանակ նայեք, մենք 21% ծայրահեղ աղքատությունից հասել ենք 3.3 էր, եթե չեմ սխալվում, 21% ծայրահեղ աղքատություն է եղել, երբ ես նախագահ եմ դարել, երբ որ հանձնում է արդեն 3%-ից մի քիչ ավել էր,
3-1 ինձ հուշում է 3-1 հիմա ամբողջ կախվածը թե ինչպես այս տնտեսությունը պետք է զարգանա մյուս ձեր հարցի առաջի հատվածը իրականում ես հիմա չգիտեմ ինչ կարթի խառնաշփոթ է եւ իմ կողմից սխալ կլինի ինչ որ բան ասել մի ոլորտի մասին որի վերաբերյալ լավ պատկերացում չունեմ բայց երբ որ ինչ որ տարբեր ժամանակներում տարբեր քայլեր են անում եւ այդ քայլերի արդյունքում ասենց ընդհանուր պատկերը ասենց մի տրամաբանության մեջ չի հարցերը առաջանում որ մի պահ պետք է կանգնես եւ ամբողջ սոցիալական համակարգը մեկ տրամաբանության մեջ տեղավորես երևի դրա կարիք կա եթե ուզում ես երկիրը լավ կառավարվի ուրեմն այդի խառնաշփոթ վիճակներ չպետք է լինի ոչ մի ոլորտում Սա ավելի շատ մենեջմենտի հարց է։ Եթե մի տեղ տեսնում ես խառնաշփոթ է, ասենց տարբեր տրամաբանության ինչ-որ էլեմենտներ իրար խառնած, ուրեմն պետք է ասենց սիստեմի պետք է բերես։ Այսօր խնդրը նա է, որ ասենց այդ սիստեմնի подход կոչեցյալ ուղղակի չի կերառվում ոչ մի տեղ։ Ուրեմն վստահ եղեք, որ այստեղ շատ լուրջ ես չգիտեի այդ ձեզանից լսեցի, որ այդ աստիճանի է վիճակը վատ։ Ուրեմն վստահ եղեք, մենք մեր մոտ կգրանցենք նաև մեր ծրագրի մեջ եւ սա ծրագրային պարտավորություն կդարձնենք մեզ համար։ Արգելի պարոն նախագահ, մենք գիտենք, որ Օղատու Նիկոլի ավդիտորիան դա ներկայացնում են այն մարդիկ, որոնք որ գունավորներն են, չգիտեմ, աղանդավորներն են, ու չհաշված այդ սորոսական բան եւ այլ տականքները։ Բայց կան նաև այնպիսի մարդիկ, որոնք որ ուղղակի նրա պոպուլիստական հայտարարությունների մեջ շշկրվել են, չեն կարողանում։ Ընկեր ունեմ Քյանքյանում, որոնք անասուններ են պահում, ասում արա չգիտեմ, Քոչարյանն ընտրեմ ինչ անեմ, Նիկոլը ես իմ խոստումներա տալիս բան։ Այդ տղա, այդ խոստումներից ո՞րն է կատարել այդ Նիկոլը։ Չէ, մի չէ որ համոզում ես։ Հա, մեր շենքում կա մի հատ աղանդավոր, մի հատ էլ գունավոր։ Նրանց ես չեմ էլ ուզում որևէ բան ասել։ Նրանք համոզված սրիկաներ են, բայց այդ յուղացիների մեջ աշխատանք չեք կատարում։ Նույնիսկ քաղաքում էլ թեկուզ Աբովյանում կիսագրագետ նրա ավդիտորիան անգրագետ մարդիկ է։ Իրենց ականջահաճո բաները Նիկոլիս լսում է։ Իսկապես գյուղական բնակավայրերում մենք քարոշություն միջև այսօր չենք արել եւ այստեղ խնդրեմ կա։ Գյուղական բնակավայրերը Հ1-ի աշխարհի ասենց մեջ են գտնվում դեռ քարոշչական տեսանկյունից։ Հ1-ի Հայաստան են ասում, չէ՞, ասենց դեռ գտնում են այդտեղ եւ այս քարոզարշավը նաեւ ձեր աշխատանքը պետք է լինի, որ կարողանանք հասնել միջև ամեն մի քաղաքացու։ Գիտեք, երբ ասում ենք կրթություն չունեն, գրադիտ չեն, բոլոր ժողովրդների մոտ կա մի շերտ, որը այո, կրթություն չունի, որը գրադիտ չի, բայց մեր քաղաքացին է, ինչ որ տուն է պահում, այնտեղ աշխատում, մի ընտանիք ունի, եւ մենք ինչ որ բարիք են ստեղծում, մենք չենք կարող իրենց հանդեսել։ Եվ հենց կրթություն ունեցած ակտիվ մարդկանց կարծում եմ պետք է նաև պարտականության նման մի բան լինի այդ մարդկանց հետ աշխատել, բացատրել, հասանելի դարձնել մեր թեզերը, մեր նպատակները այդ մարդկանց։ Գիտեք, երևի ամենից հեշտը ասել, այ, ասենց գործ չունենք սրանց հետ, մի կողմ դնենք, չաշխատենք, չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Ընդհանրապես նման բնութագիրն է նաև սխալ։ Վերջի իրոք մեր քույրեր, մեր եղբայրներն են եւ մենք պետք է փորձենք ուրակի իրենց համոզել։ Մենք գիտենք, մեր հարցումներով մենք տեսնում ենք, որ այսօրվա իշխանության կողմնակիցների մեծ մասը կրթական ցենզի առումով, այո, շատ քիչ են, օրինակ բարձրագույն կուրսուն ունեցողները, գործազուրկների թիվն է մեծ։ Տպավորությունը այնպեսին է, որ մի քիչ նաև հուսահատ, կյանքից ինչ-որտեղ հուսահատ մարդիկ են, որոնք շատ ավելի հեշտ են մանիպուլացվում եւ շատ ավելի հեշտ են տարբեր ստերի հավատում։ Ամենից այդ տեսանկյունից մենք պետք է իրենց նայենք ոչ թե որպես այս իշխանության հենարան, այլ որպես այս իշխանությունից ամենից մեծ դժուժած մարդիկ,
խափված եւ դժուժած մարդիկ։ Փորձենք այսպես աչքով նայել այդ մարդկանց։ Եվ միգուցե նաեւ մեր վերաբերմունքը կփոխվի, մենք կփորձենք իրենց ուղղակի ոչ թե շատ վերևից նայել, այլ կփորձենք իրենց համոզել, որ վերջը դուք սխալ ճանապարհի վրա եք, եւ եթե մտածում եք երկրի մասին, նաեւ կոնկրետ ձեր մասին, ապա պետք է սենց հետ դարձի ճանապարհ ցույց տանք այդ մարդկանց։ Ուրեմն մի իսկա թափեմ ես դառնում, եվրեի ազգության մեկ էլ հայ են, գնում է փոսը։ Եվրեի մտածումը փոսից ո՞նց դուրս գա, հայ մտածումը ո՞նց հարմարվի այս պայմաններում ու ապրի։ Հիմա ո՞նց անենք, որ մենք չհարմարվենք այս պայմաններին, դուրս գանք փոսից։ Դե պետք է մյուսի մեջը բարձրանաս։ Դե եվրեի ես չեմ հավատում, որ մեկը գալու է մեզ օգնի։ Եթե մենք մեզ չօգնենք, եթե մենք ճիշտ որոշումներ չկայացնենք, մեր ամենից մեծ խնդիրը միշտ դա եղել, միշտ թույս ենք դրել, թե ինչ-որ մեկը մի տեղից կգա այն 20 թվականներին, թե Անգլիան կգա, Ֆրանսիան կգա, ինչ-որ մեկ ուրիշ կգա եւ այլ եւ այլ, լրիվ համամիտ եմ ձեր հետ, ուղղակի մենք պետք է վստահ լինենք, որ այս երկրի ճակատագիրը մեր ձեռքին է եւ մենք պետք է այդ բանկա, չէ՞ ռուսերեն ասում են, դա ասիլի дорогой идущий, հայերեն ոնց դա ճիշտ ձևակերպեմ, պետք է այդ ճանապարհը բռնես, որ վերջի այդ ճանապարհը անցնես։ Հարցը հետևյալն է, պարոն Քոչարյան, ի՞նչ որակի կապեր ունենք Ստեփանակերտի հետ եւ վերջին տեղեկությունները, եթե կարելի է, խնդրեմ։ Երեկ եմ հանդիպել Բակո Սահակյանի հետ, նախկին նախագահի հետ, ինքը իմ մոտ էր, բացի դրան մշտական կապի մեջ եմ Վիտալի Բալասանյանի հետ, որը իմանաք, եւ չեմ կարող ասել, որ վիճակը լավ է, մարդիկ ապրում են, բայց ապագան մարդկանց համար հասկանալի չի, թե սա ուր է տանում եւ ինչ շարունակություն ունենալու, այ սա խնդրեմա է։ Ես կարծում եմ, որ հիմա ոչ մեկը որոշակիություն սենց ունեցող պատասխան չի կարող տալ, այդ ուղղությամբ պետք է աշխատել։ Մեկ անգամ նման հանդիպան ժամանակ ասել եմ, պայմանագիրը ունի 4.5, այդ հայտարությունը 4.5 տարվա ժամանակ, որ անցնելուց հետո Ադրբեջանը կարող է ասել, որ այլևս խաղապահ զորքերի կարիք չունի։ Եվ մենք իրավունք չունենք սпасելու միջև այդ ժամանակ, որը միջև այդ ժամանակը շատ ավելի, 1 տարով, 1.5 տարում պետք է Ղարաբաղցիների համար պարզ լինի եւ մեզ բոլորիս համար ինչ է լինելու հետո։ Մեծ աշխատանք է պահանջվում։ Այսօր այս իշխանությունը լրիվ ուրիշ բաներով է զբաղված։ Մեկ-մեկ սրանց ելույթները բանը լսում ես, ուղղակի շշմում ես, ասում ես, ես ինչի մասին են խոսում, ես ինչ դարդերով են ապրում։ Սա է, կապը մշտական կա եւ գործող նախագահի հետ ես շփում չունեմ, որովհետեւ ուղղակի ինչ ասեմ, չեմ ուզում նաեւ, բայց ինֆորմացիային տեղեկացված եմ, մշտական նաեւ շփման մեջ եմ Արկադի Ղուկասյանի հետ, որը եւ այնտեղ էլնում եւ այստեղ ավելի շատ Ղարաբաղում է լինում, ուզում ասեմ ինֆորմացիայի աղբյուրները կան, տեղեկացված եմ ինչ է կատարվում։ Դուք ձեր բացման խոսքը սկսեցիք շնորհակալությունով, ես էլ ուզում եմ իմ կողմից մեծ շնորհակալություն հայտնել ձեզ, անկեղծ հուզված եմ։ Ինչի պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ։ Այսօր մեր հասարակությունը իսկապես գտնում է ոչ թե սևի սպիտակի բաժանված, այլ հիվանդ է։ Ուրեմն մի մասը նախկինացավով է տարապում, մյուս մասը նիկովիդ նոր հիվանդություն։ Պետք է բուժենք այս հիվանդությունից, հասարակությանը միավորենք։ Դուք ասում եք ձեր քարոզ արշավում, ես իմ քարոզ արշավը վաղուց եմ սկսել, ոչ մի շտաբում չկամ, անհատապես, երևի նկատում եք ձայնալարերս էլ եմ վնասել, բայց ասում եմ, նախ ինչու պետք է ընտրենք Ռոբերտ Քոչարյան։ Ասելով Ռոբերտ Քոչարյան, ես այս հողի վրա ամուր եմ կանգնում, ձգվում եմ, ուժեղանում եմ, նորից ապրել եմ ուզում, նորից ապագայի հանդեպ վստահություն եմ տեսնում։ Հիմա մեր այս բոլոր հարցերի պատասխանը լուծվելու է հունիսի 20-ին։
Ես հետ հաշվարկը ամեն աստծոր անում եմ։ Իմ հարցը այսպիսին է։ Հունիսի 20-ը եկավ։ Ոնց ենք ապահովելու արդարությունը։ Դուք ձեր խոսքում ասեցիք, ամեն օր կեղծիկ անարդարություն ենք տեսնում։ Ոնց ենք ապահովելու, որ վստահ լինեն, որ այդ ձայները մենք նորից չենք կորցնել։ Ինձ թվացել է, թե այդ հարցը ես պետք է ձեզ տամ։ Հիմա ինձ ասեք, ոնց ենք ապահովելու մեր ձայները։ Լավ ցույց տվեց։ Ուրեմն մենք, դուք բոլորդ, ամեն մեկը ընտրական տեղամասերում պետք է պատրաստ լինենք պայքարել ամեն մի ձայնի համար։ Ամեն մի ձայնի համար։ Ու այսպես ասեմ, եթե այս իշխանությունը տեսնի ձեր վճռականությունը, երբեք չի համարձակվելու, որևէ բան անել։ Եթե անեն, ուրեմն պետք է համարժեք պատասխան տանք, ոչ թե համարժեք, այդ համարժեքից էլ մի քանի գլուխ ավելի բարձր պատասխան պետք է տանք, ուղղակի պետք է քշենք։ Ուրեմն ձեր հետ ենք մեր հույսերը կապում, ձեր հետ, ձեր հարցերից մի բան հիշեցի, մի անգամ դենց դատական նիստի ժամանակ էրել ինչ-որ նման բանկար, մի հին անիկդոտ է հիշեցի, մեկը գալիս է բժիշկի մոտ, ասում է գլուխս ծավում է, փորս ծավում է, ինչ խոսում է, դենց բժիշկը զարմացած, ասում ամեն ինչ ծավում է, այսինքն չի լինում էլ, որ մարդը մոտ ամեն ինչ ծավա։ Ասում է, ո՞նց ես բանում, դե ասում է, որտեղին կպնում եմ ծաղումա, հետո ռենգեն ենք ծում, մատն է ջարդած։ Հիմա այս երկրի ջարդած մատը ով է։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։